Ողջույն բոլորին երեխեք ջան, սկսում ենք մեր նոր վլոգը։ Հենց նոր մազերս ֆենեցի լոգանքից հետո, կարգի բերեցի, վաղը օֆլայն դասի եմ։ Ու հյուրեր ունեմ, ավճիշտ հյուր ունեմ, բայց մինչև հյուրի գալը, այսպես մի քանի բաներ կային արեցի, հիմա նստել եմ ռեֆերատներս սովորեմ։ Գրելուց բացի պիտի նայես սովորես բնականաբար, ու այսօր ինձ զանգեցին հմեկից, էդ էի ուզում ասել, դրա համար միացրեցի, որ ամսի քանիսի 31-ին ամսի 6-20, հա, հմեկով ցույց են տալու այն հաղորդումը, որին հիշում եք ամիսներ առաջ գնացել էի նկարահանման, ծնողական ժողով հաղորդման մասին է խոսքը։ Ամսաթիվն ու ժամը կարող է սխալ ասեցի։ Ամսի 31-ին է ոնց որ հիշում եմ, բայց ժամը գրել եմ այնտեղ, կասեմ հետո ձեզ։ Մի խոսքով, այդ ուրախացա, որովհետև այս վերջերս մտքովս անցնում եմ, որ չոտը արդեն ժամանակն է ուզում եմ տեսնել դա։ Իրականում վաղը չեմ ուսորնել եմ հաղորդման նկարահանման, դեռ ժամը չեն ասել, բայց էլի հաղորդում կա այդպես թեմատիկ, Մարինա Թագակչյանն ա վարում, կիմանաք, ալիքը մոռացա, որ ալիքով ա, այնտեղ պիտի գնամ խոսեմ, մի խոսքով, թեման գիտեմ, հետաքրքիր թեմա է, ինձ որպես հակառակ, այսպես ասած, կողմի ներկայացուցիչ են հրավիրել, որովհետև թեման ինքը իրենից, չեմ ուզում ճակերտներ բացեմ, երբ որ թեման դուրս կգա կտեսնեք, այսպես ասած, ինչ որ հարցի մի կողմի ներկայացուցիչ որպես հրավիրված եմ։ Այդպես, հիմա ես շարունակեմ ռեֆերատներիս վրա նստել, վրա չէ, դիմաց նստեմ, կարդամ ռեֆերատներս, և ինչպես ասում են, քննության չէ, միջանկյալներին բան չմնաց, եկող շաբաթ հուսամ, որ մի հատ դրանից կպրծնեմ, իհարկե շատ քիչ ժամանակ եմ ունենալու շունչ քաշելու, որովհետև դեկտեմբերից տուգարկներն են սկսում, բայց ինչևէ, էլի ինչ-որ մի շունչ կքաշեմ։ Իհարկե նաև պիտի թեզիս ղեկավարի հետ հանդիպեմ, թեզի հետ կապված քննարկումներ ունենանք, սկսեմ թեզի շուրջ աշխատել, էդ էլ մի առանձին պատմություն է, բայց կանեմ, ամեն ինչ էլ կանեմ։ Всё, բարի դիտում ձեզ։ Ողջույն բոլորին, ես արդեն դուրս եմ եկել, այսօր օրը չորեքշաբթի է, հետևաբար իմ դասի օրն է, տաքսիս արդեն կանչել եմ, բայց բացի որ մի քիչ թեթև եմ հագնվել, հուսամ օրվա ընթացքում եղանակը կբացվի, ոչ թե հակառակը, թե չէ հաստատ կմրսեմ։ Ահա եւ ես արդեն համալսարանի մոտ եմ, դեռ մի 20 րոպե կա դասին, так что կարող եմ հանգիստ բարձրանալ։ Այս հատվածում իդեպ ավելի տաք է եղանակը, քան մեր կայարանը։ Ամստիակս գրես հասել ես։ Ասենք մենք հոգով հավետ 20 ենք, օրինակ ես հիմա չեմ գիտակցում, որ 30 եմ և ենթադրում եմ, որ երբեք չեմ գիտակցի։ Մենք ուսների դասին ենք պատրաստ։ Ինչա։ Այդ միջին տարիք է նկատումս։ Նա, իսյանի։ Արիգատո։ Մեզ մոտ երկար դասամիջոցն է, գնում ենք տաք կակաո առնենք, մի քիչ դիսկաթափենք, որովհետև 2-80 րոպե իրար հետևից ունենք, այդ մի հատ տանջանք է, պետք է պատգրիվից։ Մենք եկել ենք մեր սուրճը, այս անգամ որոշեցի կարամելային լատե վերցնել, հիմա պատրաստ են ու քայլելով քիչ-քիչ գնանք համալսարան, մինչև գնում ենք այդ դասը սկսում է։ Ահա և իմ սուրճը, կարամելային լատե էր, ասեց շաքար ավելացնեմ, ասեցի հա, պարտես դա հավելյալ գումար է, ճիշտ ասած առաջին անգամ էի այդպես բախվում դրա հետ, բայց հասկացա, որ պետք չէր ավելացնել, որովհետև ինքը կարամելը ինչ-որ քաղցություն արդեն ուներ ու սենց ավելի քաղցր է ստացվում, բայց ինչպես ասում է, փորձառությունը հենց նրա համար է, որ հաջորդ անգամ չարես նույն սխալը։ Երեխեք ջան, ես դուրս եմ եկել, վաղ առավոտ է, մի քանի անելիքներ ունեմ, որից հետո պետք է գնամ հաղորդման նկարահանման, ինչպես ասել եմ արդեն ձեզ կարծեմ, այսօր կուրտկայով եմ, որովհետև արդեն սխտել է բավականին, հոյա դաժե դուրս գալիս, պատկերացնում եք, անձրևել է ամբողջ գիշեր, շուտ տխաճ եղանակ է, բայց հիմա կապույտ է երկինքը, շուտով հուսամ կչորանա հատակը, արևը քիչ-քիչ բացվում է, ես էլ արդեն դնում եմ երեխեք ջան, Սանք եղանակը կկարգավորվի, որովհետև համ գիտակցում եմ, որ աշուն, ուզում եմ նորմալ աշուն լինի, որովհետև
անոմալիաները լավ չեն, համել որ Անդրեև արնում ու դուրս է սուզում գազ, տեսակ неприятно։ Հրաշքաշնանայի եղանակ, քամի, բայց համահունչ եմ հագնված, դրա համար նեղություն չի, կարևորը արևը Անդրեև չկա։ Մա գնում եմ մետրո, գնամ տուն, նոր կգնամ նկարահանման, մի քիչ շուտ վերջացրեցի գործս։ Այսօր քարտը լիցքավորել, մետրոյից վերջին բանն է, վերջին երթևեկությունը սա մնացել։ Են մեր մոտ է, տրանսպորտով եկա, այսքան վաղ տրանսպորտ չէի նստում, որտեղ վստահ չէ, որ մետրոյի քարտը տրանսպորտին էլ է լինում, բայց պարզվեց, որ լինում է։ Ոչ, սենց անում։ Վերջին ուղղը որ ատոմսս ծախսեցի, եկա այստեղ մեր հացի խանութը մտա, նոր հացի խանութ եմ բացել, նախորդ հացի փռի, այսպես ասած տեղում, բայց ուրիշ մարդիկ են ոնց հասկանում։ Այնպեսի անուշ բույր էր տարածվում, ու ասեմ դա շատ սիրալիր սպասարկում էր, հուսամ համով բաներ եմ վերցրել, կիլո խաչապուրի վերցրեցի, սինաբոններ վերցրեցի եւ մատնաքաշ, ասեց ամեն ինչ տեղում ենք անում, բացի լավաշից։ Ու հիմա ասեցի ես կփորձեմ եւ կդառնամ ձեր մշտական հաճախորդը, եթե համը հավանեմ։ Իխասկով։ Գնամ մի հատ սուրճ խմեմ ամուսնյակիս հետ եւ երևի տաքսիով կամ միգուցե մետրոյով, ինքս էլ չգիտեմ, գնամ արդեն այդ երրորդ մասում է նկարահանման տաղավարը։ Մի հատ կակրած ինձ կարգի բերեմ, թարմացնեմ, ինչ որ լղոզվել եմ։ Կարգի բերեմ, նոր դուրս կգամ վերջնական։ Այսօր թե ոնց եմ ինձ զորով հանել, առավոտ շուտ, բայց ասեցի նադը։ Խաչապուրիները փորձեցի, թույլ տվեք ասեմ, որ սա խաչապուրի չէր, այլ մի հրաշք, այսենց չփշրվող, պանիրը շատ համով, այդ սինաբոններն էր, որ ասում են, այսպիսի փոքրիկ սինաբոնչիկներ են, սուրճ եմ դրել, մի հատ էլ սինաբոն վրայից, լսեք մազերս իրականում, երեք լվացած մաքուր էր, բայց տուն գալուց ես ընկա Անդրեևի տակ, ու իմ անենց հաստացվում, որ ես գնում եմ հարցազրույցի հաղորդման, ու մազերս սենց նիրիբնի միաս, մի հատ փորձում նորից կարգի բերեմ, ինքան տնային գործեր ունեմ անելու, դուք չեք պատկերացնի, բայց պլանավորում եմ դա անել վաղը, այո, վաղը կանեմ, վաղը միակ օրնավոր տեղ չունեմ գնալու, առավոտից մի լավ կպրտեմ, սենց եմ, որ քրտնաթոր մի անգամից կմտնեմ մազերս կլվամ, որտեղ մյուս օրը և դասի եմ, և իվենթի, երկուսը մեկում էլի, և այն մյուս օրն էլ իմ գանձի ծնունդն է, խորենիս։ Ուրեխեք ջան, ես նորից դուրս եկա, տաքսիս կանչվել եմ, թռնում ենք երրորդ մաս, որոշեցի պամադոս վարդագույն քսել այսօր։ Ուրեխեք ջան, ես արդեն երկիզ մեդիայի մոտ եմ, բայց մուտքը չեմ կարողանում հասկանալ որն է, այնտեղ կողքը մի դուր կար, բացեցի, բայց փակիչ չբացվեց, հետևաբար զանգեցի Մարինային, Թագակչյան, վերցրեց այդպես էր ընդհատում է, որտեղ շոմկայի մեջ է հիմա։ Սպասում երևի մինչև իրենք ինձ կփնտրեն, որովհետև հեսա իմ հերթն է գալու, 3 հյուր եմ չէ ունենում։ Այսպես թեմպես ինձ կփնտրեն։ Հաղորդում է նկարահանվում արդեն։ Սպասում եմ իմ հերթին։ Տանն եմ արդեն, Խորենը գնաց կուրտկա առնելու իրեն, իսկ ծնունդին ծնողները այնպես գումար էին նվիրելու, ծնունդից շուտ են էլի նվիրել, Խորենն էլ որոշել էր, որ իրեն պետք է այսպես թե այնպես կուրտկա առներ և նպատակահարմար գտավ այդ գումարը հենց այդպես տնօրինել։ Հիմա խոսեմ մի քիչ հարցազրույցից, հարցազրույցի քննարկում։ Խոսքը այդ լույսը վառեր հաղորդման մասին է, Մարինա Թագակչյան և մյուս տղամարդը անունը ես անդադ մոռանում եմ։ Ես վերջին հյուրն էի, ամեն հաղորդման 3 հյուր եմ ասել եմ կարծեմ։ Եվ իմ խորին համոզմամբ ինձ հատկացված ժամանակը կարճ էր։ Ես բավականություն չստացա, քիչ էր։ Բացի այն որ քիչ էր, մի հատ էլ իմ խոսքին բարբերաբար հակադարձում էին կատարում մեկ հաղորդավարները, բնականաբար մեկ հյուրերից մեկը, որ համաձայն չէր իմ մտքերի հետ, եւ արդյունքում ստացվեց, որ իմ մտքերը իմ աչքերում կիսատ էին եւ որոշներն էլ ուրիշ ձև ստացվեցին, քան ես ուզում էի, որ նրանք լինեն։ Այսպիսի պրովոկացիոն հարց տրվեց, որ ձեր նման հասարակ կանանց դավաճանում են շքեղ կանանց հետ։ Հարցը պրովոկացիոն էր։ Ինչ որտեղ կարող է եւ իրավորական, բայց հաղորդման ֆորմատն է այդպես։ Ու ես այդտեղ տրվեցի իմ կանացի իմպուլսներին,
Եվ այդ տրիգերը վերցրեցի ինձ վրա ու արագ հակադարձեցի, որ հենց դա իմ նման կանանց չեն դավաճանում։ Բայց դե իրականում հասկանում եմ, չէ, որ ոչ մեկ ապահովագրված չի։ Դե այդտեղ հյուրը Լևոն է անունը, հակադարձեց, որ տիպը ոչ մեկ ապահովագրված չի, այսպես։ Ես այդ մասով համաձայն եմ։ Բայց ես չկարողացա տեղ հասցնել իմ միտքը։ Իմ ասածը նա էր, որ դու լինես շքեղ տիկնիկ, թե լինես հասարակ տնային տնտեսուհի, եթե տղամարդը այնպիսին է բնույթով, որ որպես պաշտպանական մեխանիզմ անընդհատ բարձրաձայնում է այն, որ ես կենթանական բնազդ ունեմ ու չեմ կարող չդավաճանել, ինքը վամպիրի պես փնտրելու է միևնույն է օբյեկտ, որի հետ դավաճանելու իր կնոջը։ Ու բացարձակ կապ չունի, իր կինը գեղեցիկ է, տգեղ է, խնամված է, չխնամված է, այստեղ դավաճանելու ֆենոմենը թաքնված է տղամարդու արժեհամակարգի մեջ, ինչպիսին այն ինքը։ Իմ միտքն էր, որ կինն էլ ունի բնազդներ, ով ասել, որ միայն տղամարդն է բնազդներով առաջնորդվում եւ ունակ չի կանխել իր բնազդը։ Նույն հաջողությամբ կինն էլ, եթե որոշի մտնել այդ պոզայի մեջ ու արար աշխարհին հայտարարել մասին, որ ինքը ունակ չի այդ բնազդը կանխելու, ինքն էլ կդավաճանի իր երկրորդ կեսին։ Եվ եկեք հիշենք ում են դավաճանել։ Ինչքան հայտնի աստղերի շքեղագույն վիզուալիզացիայով կանանց են դավաճանել։ Դա այստեղ հակասություն է։ Ես այդ միտքն եմ ուզում առաջ քաշել, բայց ես չկարողացա դա անել։ Որտեվ ինձ տրված խոսքը ինձ չբավականացրեց։ Ու ես նեղվեցի, որ իտոգում ստացվեց այնպես, որ ես այս գոռոզաբար ասում եմ ինձ նման կանանց հնարավոր չէ դավաճանել այդ շիկահեր, այդ սրսկված կանանց, բայց իմ ասած այդ չէր, դրա մասին չէր։ Ուղղակի ես լավ գիտեմ, որ հաղորդման հենց այդ մասը կտրվելու է ու տեղադրվելու է սոցհարթակներ, որտեղ ինքը այսպես կռիվ գցող մաս է, էլի սենց ասած, հետևաբար ակտիվ դիտումներ, կոմենտներ կարա առաջացնի։ Դրա համար վստահ եմ, որ այդ մասը միանշանակ լինելու է սոցհարթակներում եւ միգուցե ինձ հոշոտեն այդ մտքի համար, այնուամենայնիվ ես գիտեմ իրական մոտիվը իմ եւ ինչ էի ուզում ասել եւ գիտեմ, որ ուղղակի մի քիչ կանացի թուլություն դրսևորեցի այդ պահին, ինձ վրա վերցրեցի մանիպուլյացիան, որը արված էր հենց այդ նպատակով, հա, պիտի գտնվեի ավելի սթափ, իհարկե հասկանում եք, որ լույսերը միացրած են, կամերան միացրած է, դու ձգված նստած ես, ուղեղը տարմաժենյա է անում, դու չես կարող այդպես։ Հիմա ես նստած հանգիստ կարող եմ ամենախելացի մտքերը ասել այդ թեմայի շուրջ, իսկ այնտեղ դու ձգված ես։ Դու ձգված ես, որտեղ դու կիզակետում ես քեզ զգում։ Հետևաբար ես չկարողացա այնպես խոսել, ինչպես կուզեի։